Ես անգամ թիրախավորում եմ կարգի առազատներից մեկ ուրիշին։ Ցամները տանեմ ուշադրություն դեպի էկրան։ Գորի գալուց մենք անակնկալ կմատուցենք։ Հա, բայց դրա ի՞նչն է սյուրպրիզ։ Այս կարևոր ասա։ Լավ էլի Զոդո, մի լոգի։ Կարճ ասեմ, դուք ինձ խանգարում եք։ Ես այնը չեմ նայ պրոդյուսերը, ինչ ես ռեպորտ կտամ պատիշիկները վրիցդ կթափեն։ Ինչ ասի դու։ Լավ չես հասկանում, թե ինքնասիրության դեֆիցիտ ունես։ Վրճացեք միապ։ Բոլորի մոտ լսվում է իմ ձենը։ Հիստերիա մի արա։ Հարց չկա երկու, չորեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։